Ադրբեջանի նախագահի թիկնապահները Վաշինգտոնում ծեծել են ցուցարարներին, որոնք երկրում պահվող քաղբանտարկյալներին ազատ արձակելու պահանջով բողոքի ակցիա էին անում հյուրանոցի դիմաց, որտեղ գիշերել է Իլհամ Ալիևը։ Ադրբեջանի նախագահը խաղաղության խորհրդի նիստին մասնակցելու համար էր մեկնել Վաշինգտոն։ Ազատություն քաղբանտարկյալներին հյուրանոցի դիմաց վանկարկում էին ցուցարարները, որոնց Ալիևի անվտանգության աշխատակիցները հրում են, հարվածում եւ բռնի ուժով հեռացնում տարածքից։ Ըստ ադրբեջանական իշխանական լրատվամիջոցների ցուցարարները փորձել են անկարգություններ հրահրել եւ ներխուժել Վալդորֆ Աստորիա հյուրանոց, մեղադրանքներ, որոնք ցուցարարները հերքում են։ Ադրբեջանի նախագահի կոշտ քննադատ խարդախության մեղադրանքով 9 տարվա ազատազրկման դատապարտված Ռահիմ Յագուբլուի որդին Միացյալ Նահանգներում բնակվող Թոֆիկ Յագուբլուն պատմել է, որ ընդամենը 7-8 հոգով հավաքվել էին հյուրանոցի դիմաց խաղաղ ցույցի եւ պահանջելու, որ ազատ արձակվեն քաղբանտարկյալները, այդ թվում ապօրինաբար բանտարկված լրագրողները, իրավապաշտպանները։ Այստեղ որևէ սադրանք չկար։ Երկրում Իլհամ Ալիևի դեմ բողոքելն անհնար է։ Հավաքների ազատությունն Ադրբեջանում արգելված է 2019-ից։ Ստիպված էինք մեր կարծիքն ու կարգախոսները հնչեցնել արտերկրում։ Դժբախտաբար Ադրբեջանի իշխանությունները եւ Ալիևի թիկնապահները կոշտ արձագանքեցին։ Նրանք ծեծեցին մեզ, պատռեցին հագուստս։ Təəssüf ki, azdan hakimiyyəti İlham Əliyevin Վաշինգտոնում ազատության թղթակցի փոխանցմամբ տեղի դատախազությունը հետաքննում է միջադեպը։ Պետդեպարտամենտը դեռ չի արձագանքել, սպասում է դիվանագիտական անվտանգության ծառայության արձագանքին։ Տեղական եւ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների տվյալներով Ադրբեջանում, որտեղ մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները խիստ սահմանափակված են, 400 քաղբանտարկյալ է պահվում բանտերում։ Մի շարք կոնգրեսականներ դատապարտել են Ադրբեջանն արդեն 22 տարի ղեկավարող Ալիևի թիկնապահների գործողությունները։ Ներկայացուցիչների պալատի անդամ Լորա Ֆրիդմանը սոցցանցում գրել է, որ ԱՄՆ նախագահն Ադրբեջանը դարձրեց իր խաղաղության խորհրդի հիմնադիր անդամ, բայց այն, ինչ անում են Ալիևի թիկնապահները, աղերս չունի խաղաղության հետ։ Մենք չենք կարող թույլ տալ, որ Ադրբեջանը ցուցարարների եւ խոսքի ազատության վրա իր հարձակումներն անպատիժ իրականացնի ամերիկյան հողում։ Այս հարձակման համար մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Ներկայացուցիչների պալատի անդամ Ֆրենկ Փալոնն էլ նախագահ Թրամփին եւ արդարադատության նախարարությանը կոչ է արել ամեն ինչ անել, ապահովելու, որ բռնարարները չկարողանան լքել երկիրը եւ անմիջապես կանգնեն օրենքի առաջ։ Ալիևի նման արյունռուշտ բռնապետերը տեղ չունեն Վաշինգտոնի փողոցներում եւ նրանք իրավունք չունեն վարձու ավազակների ուղարկել մեր մայրաքաղաքի փողոցներում ցուցարարների վրա հարձակվելու համար։ Ամերիկայի Հայ դատի հանձնախմբի Վաշինգտոնի գրասենյակի քաղաքականության հարցերով տնօրեն Ալեքս Գալիցկին իր հերթին հայտարարել է, որ մեջբերում են Բաքվի ռեժիմն իր բռնապետությունը բերել է Վաշինգտոն, եւ սրանք մեր խաղաղության գործընկերներն են, Ալիևը պետք է պատասխանատվության ենթարկվի միջազգային այս անամոթ բռնաճնշման համար, գրել է նա։ 2017 թվականին էլ Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանատան մոտ նախագահ Ռեջեփ Էրդողանի թիկնապահներն էին ծեծել նրա դեմ բողոքող ցուցարարներին։ Էրդողանն այդ պահին դեսպանատանն էր եղել, իսկ միջադեպը տեղի էր ունեցել Թրամփի հետ հանդիպումից հետո։ Եթե Էրդողանի թիկնապահների մասնակցությամբ միջադեպը հայտնվել էր ամերիկյան առաջատար լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, ապա Ալիևի թիկնազորի բռնարարներին առաջատարներից դեռ միայն Washington Post-ն է անդրադարձել։